Նիհարեցնում է, տոնուս է հաղորդում, հանգստացնում է։ Այս ամենը մեկ հրաշալի սրքի մեջ։ Ներկայացնում ենք Relax & Tone-ը։ Վերջապես գոյություն ունի թեթև քաշով արդյունավետ ցերկավորում, որը ընդունակ է մարզելու փորի մկանները, նստատեղը, գոտկատեղը, ոտքերի մկանները և թևատակերը։ Պարզապես տեղադրեք այն ձեր մարմնի այն հատվածում, որ ուզում եք նիհարեցնել, և այն արդյունավետորեն կհեռացնի ավերորդ ճարպը և կազատի տգեղ ցելուլիտից։ Նրա աստիճանաբար կարգավորվող արագությունը կարող է ապահովել նուրբ մերսումից մինչև ամբողջ մարմնի մարզում։ Ուղղակի օգտագործեք այն օրական 10 րոպեով և կհասնեք հրաշալի արդյունքների։ Relax & Tone-ը բաղկացած է 3 գլխիկներից։ Բացի 3 գլխիկներից, մենք նաև կներառենք լվացվող պաշտպանիչ գլխիկը ավելի նուրբ մերսում կատարելու համար։ Էլ ինչի եք սպասում, վերցրեք ձեր հեռախոսը և պատվիրեք հենց հիմա։